էլ գնում էինք։ Մենք ասեցինք ինչն ա պատճառը, նրանք ոչ մի բան չասեցին։ Ուղղակի ուզում ենք, տարբեր տեղեր դիմել ենք, մեզ ոչ մեկը ոչ մի նորմալ պատասխան չի տվել։ Ինչքան ժամանակ ա, որ այստեղ եք։ Ստեղ դե աշնանից տարանք ընդ վեշերը, նորից բերեցինք ստեղ։ Գարունն էլ մի ամիս ուշ ենք եկել, մեր ամբողջ բույսերը կանչել ենք մարդու իրավունքների պաշտպանը նկարել ա, որ մեր հողամասները, մեր բույսերը մնում ան։ Եկեք սրան մի հարցը լուծում տվեք։ Բերեցին ստեղ, անմխիթար վիճակ, сквозняк, շները լիքը, ոտդ չես կարում իրիկունը մեքենայից ցած դնես, հարձակվում են։ Ստեղից անձրևները սելափը գալիս ա, լցնում ա ստեղ, ինչքան ավազ կա, բերում ա, հավաքում ա ստեղ, փոշուց խեղդվում ենք։ Քանի մետր ենք հավաքում, ավրում ենք, մաքրում ենք, որպեսզի փոշուց չխեղդվենք։ Բոլորը հիվանդ են, նույնիսկ ես խոսցել եմ։ Այնտեղ էլի պատը մեզ պահում էր, ակուրատնի պահում էինք, մաքրում էինք։ Ամեն ինչ էլ անում էինք, թե ինչի բերում ստե չեմ հասկանում, ում էինք ինչ խանգարում մնա, մեր տեղական լավ չինարին, ամբողջ մեր եղածը մնում ա, Երևանը տնկում է սակուրաները, ու միշտ այդ են։ Քանի տարի եք այնտեղ աշխատում։ 50 տարուց ավել, մարդիկ կա, որ մահացել գնացել են արդեն։ Ինչքան ժամանակ են ձեզ տվել տեղափոխվելու համար։ Ինչքան ժամանակ են տվել, անցած աշնանից։ Աշնանից ասել են ստեղ կանգնել, բայց մենք կանգնել ենք անօգուտ, ոչ մի առևտուր չի եղել, որովհետև մարդիկ չեն իմացել։ Նախ առաջ երբին ասեն, որ շրջանցում չկա։ Եթե ես Առիժմոլին կողմն եմ ապրում, ստեղ Աբովյանի գայի մոտը փակել են ճանապարհը, պետք է գնանք եսին, որ շրջանցենք գանք, երկարում ա, դե մեղք ենք, ժողովուրդ ենք, բոլորս էլ աշխատում ենք, որ ճանապարհը երկարացրել են շատ-շատ, ժողովուրդը չի կարող շրջանցի գայ այստեղից առնի, ու ընդհանրապես տնկիները գնում այս կողմի վրա, ինչ անի, պետք է ռայոնները գնա, ռայոնները գնա, որ մենք կարենանք մի բան անենք, ապրենք ձմեռը, էս ա մեր ստեղծածը։ 3 ամիս ստեղ ենք կանգնում, 3 ամիս աշուն, թողնեիք կանգնենք, մի ձև ապրենք։ Այստեղ վաճառք ավելի քիչ եք իրականացնում։ Դες քիչ ա, ինչ է, տնկիները նայեն, մի ամիս էլ ուշ ենք եկել, տնկիները պետք է գնա ռայոն, մարդիկ ասում են, ինչի հանում դերից, պետք է գայինք ստեղ, չենք կարող շրջանցել, էդ ա, խնդիրը միայն էդ ա։ Մի հարցի լուծում տային, մեզ թողնեին, մեր տեղերը կանգնեինք, ակուրատի մաքուր, մենք ոչ մի հատ էլ երթևեկությանը չէինք խանգարում։ Իսկ ժամանակավոր են, ասե, այստեղ մնալ։ Չգիտեմ, ոչինչ ռեալ չեն պատասխանում մեզ, մենք չգիտեմ։ Ինչքան ժամանակ եք ցույց իրականացրել։ Գնում ենք Երևանի քաղաքապետարան, ասում է գնացեք Աղվանի քաղաքապետարան։ Հիմա մենք չգիտեմ, Երևանի քաղաքապետարանը չի թողնում, թե Աղվանի քաղաքապետարանը չի թողնում, չենք հասկանում։ 50 տարի կանգնես ընդ առևտուր անես, այն ժամանակ հələ ոչ լույս կար դրած առինջի մոսի տակ, ոչ մի բան, կայնած ծախում ենք, ոչ մի բան չէր լինի։ Հիմա ասում են ավարիաներ ա լինում։ Էն օրը մեծ ավարիա ա եղել իրար հետև, սաղ ջահել երեխեք, բայց մենք այնտեղ չէինք, էդ ինչից էր էդ ավարիան։ Ընդհակառակ, մեր կանաչ բույսերը շարած են, մարդիկ զգոն գալիս էին, կամաց անցնում էին։ Սիրունացնում էին։ Իրանց են քանդած պատերը, ծածկում էին, սիրուն էին։ Հիմա ասତେ չգիտեմ, որ իրիկունը քաղաքապետարան ինչքան շուն կա, ուղղակի կզարմանաք, երեխեքին պատմում են, կծում են, են ռեստորան, աստեղից։ Ծնվելը այստեղ քնած են, ենա, լայն են, դες չուները գալիս է։ Ոդմակով գալիս է։